yapyalı Miley Cyrus Wrecking Ball. Мне, наверное, ближе Ивета, но мне, честно, будет большой честь его попасть к любому человеку. Кто там сидит, там все большие профессионалы с большим опытом, поэтому мне будет приятно работать со всеми. Ողջունում եմ ձեզ։ Շատ ուրախ եմ, որ մեր պրոյեկտում ձեր նման տենց կերպար կա և կարծում եմ մի քիչ վոկալի վրա աշխատելու շատ ցենց տեղեր կա, որպեսզի ամեն ինչ իդեալական լինի, բայց մեր պրոյեկտի հենց գաղտնիքն էլ դրա մեջ է և ժյուրիների այստեղ լինելն էլ հենց դրա մեջ է, որ մենք ուզում ենք վերցնենք մի հատ արտիստի և մեր ձևով իրան պատրաստենք դեպի Եվրատեսիլ։ Եվ եթե դա մեր մոտ ստացվի, այդ սուպեր կլնի ու ամեն ինչ լավ կլնի։ Շնորհավորում եմ ձեզ։ Спасибо большое. Я счастлива поработать с вами. Спасибо огромное.